Ակնախարար Լավրովի խորհրդավոր լռությունն ու Պուտինի լեզվի սայթաքումը որոշումը կայացված է։ Մեր ինֆոկետրուն գրում է. Այսօր հանդիպեցի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Հանդիպումը շատ արդյունավետ էր։ Մենք քննարկեցինք ինչպես երկկողմ օրակարգը, այնպես էլ իրավիճակը տարածաշրջանում։ Մենք կշարունակենք շփումները ձեռք բերված պայմանավորվածությունները կյանքի կոչելու համար։ Պուտինի հետ հանդիպումից հետո Twitter-ում գրել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ռուսական կողմը ոչինչ չի հաղորդել ձեռք բերված կամ չբերված պայմանավորվածությունների մասին։ Դրանց մասին կարելի է ենթադրել հանդիպումից առաջ Փաշինյանի եւ Պուտինի հակիրճ ելույթներից։ Շուտով ԱՊՀ գագաթնաժողովն է կցանկանայի ձեզ հետ ճշգրտել ժամերը այս ուղությամբ եւ նաեւ մեր փոխգործակցության մյուս հարցերին, այդ թվում այսօրվա դրությամբ եւ երկարաժամկետ հեռանկարում տարածաշրջանում կարգավորման հարցով, ասել է Պուտինը։ Ինչպես դուք եք նկատել, Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը մնում է չլուծված եւ հասկանալի է, որ հակամարտության լուծման ու մեր տարածաշրջանում անվտանգության ապահովման գործում Ռուսաստանն ունի առանցքային դերակատարություն, հանդիսանալով ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր, ասել է Փաշինյանը։ Պուտինը նկատել է, որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծված չէ։ Նոյեմբերի 9-ից հետո նա հայտարարել էր իր լուր աշխարհի, որ հակամարտությունը լուծված է։ Մի քանի օր առաջ ՌԴԱՐՏ գործնախարար Սերգեյ Լավրովը լրեց ի պատասխան Իրանի ԱԳՆ-ախարարի այն հարցին, թե Ռուսաստանը համաձայն է տարածաշրջանում սահմանների փոփոխության հետ։ Հայաստանի պաշտպանության նախարարի հետ հանդիպման ՌԴ պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգու նույնպես լրեց չմեկնաբանելով Ալիևի այն հայտարարությունները, թե Ռուսաստանի կողմից Հայաստանի ժամանակակից պարազինությունների մատակարարումը հայկական կողմի տարածած կեղծ լուրերն են։ Լրեց նաև ռուս պատրիարքը, ով Գարեգին Բ-ի հետ հանդիպմանը չասեց, թե ինչու հայ հոգևորականերին թույլ չեն տալիս մտնել դադիվանք։ Փոխարենը պատրիարքը բացահայտ խոստովանեց, որ քաղաքական խոչընդոտները թույլ չեն տալիս տարածաշրջանը բաժանել Թուրքիայի հետ և ապրել խաղաղ ու երջանիկ։ Հակամարտությունը լուծված է, թե ոչ, Մոսկվան սպառազինություն կմատակարարի Հայաստանին, Ռուսաստանը համաձայն է տարածաշրջանում սահմանների փոփոխության հետ, և ինչն է խանգարում ռուս պատրիարքին հայտարարել հայ ռազմագերիների վերադարձի և Արցախում հայկական ժառանգության պահպանման մասին։ Մոսկվայի լռությունն առավել քան խոսուն է։